Բարի օր, արժանապատիվ կապանցիներ։ Բարի օր, սիրելի հպարտ սյունեցիներ։ Ինձ համար առանձնակի արժեք ունի Սյունյաց հերոսական Սյունիքի հողում խոսելը։ Առանձնակի արժեք ունի, որովհետև գիտակցում եմ և հասկանում եմ, թե պատմական ինչ հզոր էներգիա ունի Սյունյաց հողը։ Նաև պատմականորեն մենք բոլորս բաժնեկիցն ենք և մասնակիցը այն մեծ ուժի, համոզումի, որը դարասկզբին կարողացավ պահել, հերոսականորեն պահել Սյունիքը։ Դուք այդ հերոսական ջիղի ժառանգորդն եք։ Եվ ուրեմն ինձ համար բացառիկորեն պատասխանատու է նաև խոսել ձեր առջև։ Բայց ես օգտագործեցի պատասխանատվություն բառը։ Եվ ցանկացած ընտրություն նախ և առաջ իշխող քաղաքական ուժի պատասխանատվության մասին պիտի լինի։ Բայց ես ինչ պատասխանատվության մասին խոսեմ այն քաղաքական ուժի, որը 8 տարի Հայաստանին բերել է միայն ավեր, բերել է աղետ, բերել է հայրենազրկում, բերել է ցեղասպանություն։ Ինչ լավ գործեր կան, որոնց մասին կարող են նրանք խոսել և հաշվետվություն տալ, գրեթե ոչինչ, բայց փոխարենը ունեն ամենօրյա ռեժիմով մեզ բոլորիս մոլորեցնող խաղաղություն բառը իրենց շուրթերին։ Բացարձակապես խաղաղության մասին չի այն իրականությունը, ինչի մեջ մենք ապրում ենք ամեն օր։ Միգուցե սահմանին կրակոց չկա, բայց դա դեռ խաղաղություն չի, որովհետև այս օկուպացիոն ռեժիմը, այս իշխանությունները, որոնք մեր բոլորի համար օկուպացիոն ռեժիմ են, այսօր պատերազմ են հայտարարել մեզ բոլորիս, պատերազմը տեղափոխվել է մեր ներքին դաշտ։ Պատերազմը տեղափոխվել է մեր ինքնության դեմ, մեր արմատների դեմ, մեր պատմության դեմ, հայ առաքելական եկեղեցու դեմ, որը մեր սրբությունների սրբոցն է։ Ուրեմն մենք վստահաբար ասում ենք ոչ այն իշխանություններին, ովքեր այսօր իրենցից ներկայացնում են օկուպացիոն ռեժիմ։ Թերևս ձեր վրա, բոլորի վրա պիտի ծախեն, թե իրենք ասֆալտ են արել։ Երևի մրցակցային ուրիշ առավելություն չունեն։ Ասֆալտ, որը առաջին ձյան հետ հալվեց, բայց փոխարենը 8 միլիարդով ավելացավ Հայաստանի պարտքը։ Եվ եթե փորձես այդ 8 միլիարդի տակ որևէ գործ, վավերական գործ, արժանապատիվ գործ, պետությունը հզորացնող գործ, մեր ծալված այս մեջքը, թիկունքը ձիգ դարձնող գործ չկա, որովհետև սա, ինչպես ես ասում եմ, օկուպացիոն ռեժիմ է։ Եվ գիտեք, երեկվանից շարունակ մի բառ ա մտքիս մեջ, ես ճիշտ բառով պիտի ասեմ, այսօր չի կարող խոսք լինել խաղաղության մասին, երբ որ Բաքվի բանտերում կեղեքվում է հայ մարդը։ Չի կարող խոսք լինել Արցախի, չի կարող խոսք լինել խաղաղության մասին, երբ որ այդքան հեշտորեն, այդքան անբարոյականորեն հայտարարում են Արցախի էջը փակված է։ Երբ երեկ մեր արտգործնախարարին, երբ որ լրագրողներից մեկը հարցնում է, թե մեր գերիների հետ, մեր գերիներին ինչ ճակատագիր է սպասվում, մի խուժանաբարո բառ է նրա շուրթերից դուրս գալիս, մոտավորապես դե ամաչում եմ ասեմ, բայց պիտի ասեմ, դե ծնգլ արեցիք։ Աստված իմ, սա բարոյական չի, սա մարդկային չի, սա հրեշավոր է։ Այո, եւ եթե ես մեկ բառով փորձեմ բնութագրել այս իշխանություններին, պիտի օգտագործեմ հրեշավոր բառը։ Գիտեք, իրենք աջ ու ձախ հայտարարում են, թե սիրում են ձեզ, այս ղզիկի սրտիկն են ցույց տալիս, բացարձակապես նրանց վարքը սիրելու մասին չի։ Նրանց վարքը սիրելու մասին չի, որովհետև նրանք չեն սիրում մեր երկիրը, իր հողը, իր ջուրը, իր պատմությունը, իր կենսագրությունը սիրող որևէ հայ մարդ իր շուրթերից թույլ չի տա այն նախադասությունը, թե Արցախը տանք հանգիստ ապրենք, ավելի պիղծ հաստատում, ավելի պիղծ նախադասություն ես չեմ կարող հավատալ կամ պատկերացնել, կամ ոնց կարող է հայ մարդու շուրթերից, այն էլ իշխանության շուրթերից կանգնել եւ երիտասարդին ասել՝ «Բա դուք ինչի՞ չեք մեռել»։ Սա բարոյական չի։ Իշխանությունը նախ եւ առաջ պիտի լինի բարոյական, չի կարող անբարոյական, արժեզուրկ, սեփական արմատը չհասկացող, ինքնությունը թշնամական դարձնող, ինքնությունից հրաժարվող իշխանությունը չի կարող արժանապատիվ պետություն կերտել։ Եվ ուրեմն ամսի 7-ին, սիրելիներ, մենք ոչ թե ընտրում ենք սրան կամ նրան, եթե ընտրում ենք 16 համարին քաղաքական մեծամասնությանը, վստահաբար իմացեք, մենք ընտրում ենք Ալիևին, որովհետև ավելի հեզ, ավելի խոնարհ, ավելի ծնկած Ադրբեջանի և Թուրքիայի օրակարգերը Հայաստանում իրականացնող չկա, քան այսօրվա օկուպացիոն ռեժիմը։ Թույլ մի տվեք, թույլ մի տվեք, որ շարունակվի մեր նվաստացումների, մեր արժեզրկումների, մեր ինքնության ոչնչացման այս շղթան պիտի կտրվի։ Եվ ամսի 7-ը ճիշտ այդ օրն է կասեցնելու Հայաստանի պետականության կործանումը, մեր ինքնության դեմ ուղղված հրեշավոր քաղաքական ծրագիրը։ Իսկ մենք ունենք իրական ծրագիր։ Հայաստան դաշինքը իմ թիկունքում ահռելի փորձ ունեցող մարդիկ են, փորձ ունեցող և ոչ թե փորձանք, ինչի առջև այսօր կանգնած է Հայաստանը։ Ռոբերտ Քոչարյանը, որի կենսագրությունը թե Արցախում, թե Հայաստանում, նրա կենսագրության բոլոր էջերը, լինի Արցախում, թե Հայաստանում, դրանք նվիրում են Հայաստանի Հանրապետությանն ու Արցախին։ Այո, արժանի է ծափահարման։ Անցեք Հայաստանի բոլոր համայնքներով և ամեն օր ձեր աչքի առջև կսլանան ռազմավարական նշանակության գործարաններ, ճանապարհներ, չգիտեմ, կապուղիներ և այդ բոլորը, նաև ասենք, երկնիշ տնտեսական աճ, որը Ռոբերտ Քոչարյանի իշխանավորության կառավարման տարիներին էին։ Գիտեք, այստեղ խոսվեց նաև դպրոցի մասին, Աննան խոսեց դպրոցի մասին։ Գիտեք, Աննան թիվը չհնչեցրեց, ես ուզում եմ այդ թիվը, այդ սարսափելի թիվը հնչեցնել։ Միայն Սյունիքում փակվում է, փակվելու է սրանց օրոք, եթե մնան, փակելու են 40 դպրոց։ Միայն Սյունիքում, լսում եք, 40, որը ձեր մարզի դպրոցների 41%-ն է։ Դուք պատկերացնում եք աղետի մասշտաբը։ Մենք գալիս ենք, մեր թիմը, Ռոբերտ Քոչարյան, Հայ Հեղափոխական Դաշնակցություն, 135-ամյա ծառայություն հայկականությանը, նոր քաղաքական ուժ, առաջ քաղաքական ուժը։ Մենք գալիս ենք հստակ ծրագրով։ Մենք գալիս ենք Հայաստանը դարձնելու իրապես իրավական, սոցիալական երկիր, արդար երկիր, որտեղ արդարադատությունը երբեք ընտրովի չի, որը իրական սոցիալական երկիր է արդար վարձատրությամբ, որտեղ պաշտպանված են մեր բոլորի իրավունքները, որտեղ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ թրքաբարո, ինչպես մոնղոլական, թրքական այդ արշավների ժամանակ այդպիսի հարձակում չենք հանդուրժելու, ինչպես սրանք են փորձում անել։ Մենք գալու ենք մրցունակ և միևնույն ժամանակ ազգային դարձնելու կրթությունը։ Այո։ Եվ ոչ մի քաղաքական ուժ, հատկապես 16 համարի մասին է, և դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը, և ոչ մի քաղաքական ուժ բարոյական իրավունք չունի 8 տարի ձեզ ստով, դավաճանությամբ կերակրած քաղաքական ուժը իրավունք չունի մեր ապագայի առևտրի հաշվին, մեր ինքնության հաշվին, մեր լինելիության հաշվին հերթական ձայնը կորզելու նրանից, մեզանից։ Եվ ուրեմն ամսի 7-ին գնում ենք ընտրական տեղամաս, ընտրում ենք համար 17-ին, որպեսզի ունենանք իրապես արժանապատիվ երկիր, իրապես ոտքի կանգնող երկիր, զարգացող երկիր, պաշտպանված իրավունքներով երկիր, մշակութային իրավունքներով երկիր, զարգացող երկիր, մեր քրիստոնեությունը անսասան պահող երկիր։ Եվ ուրեմն ամսի 7-ին, 17-ին միասին մենք կարող ենք, միասին կարող ենք, միասին կարող ենք։ Կեցցե հերոսական Սյունյաց ժողովուրդը։